Արագածոտնի մարզում մի ամբողջ թեմ գլխատվեց որպես բարձրաստիճան հոգևորական։ Արդեն երրորդ Հիմա էլ եկեղեցուն են կպել։ Միքայել և Բագրատ սրբազաններից հետո։ Համար անսուրբ չեն էլի մեր հայերը։ Ինչ կարծիք ունեք այդ բանտարկումների վերաբերյալ։ Շատ սխալ։ Եթե կպնեմ արդեն եկեղեցուն, դա ահավոր է, ահավոր։ Ահավոր է դա։ Ես կարող եմ ասել, որ սրբազաններին հանգիստ թողնեն, որովհետև ոչ մի երկրում նման բան չկա, էլի, ես չեմ տեսել։ Օրինակի համար Ադրբեջանը մի մոլայի ձերբակալ է։ Ինչի՞։ Որովհետև ամեն մեկը իր աշխատանքը պիտի ունենա։ Որ մինչև հիմա որ հոգևորականների հետ ապրել եք, ոնց եք անում, լավ չեք անում։ Մարդ պիտի իր մտքի մեջ պահի իր սիրտը, ասեք, իր հավատը, իր սերը ժողովրդի։ Ոչ թե տանի կալանավորի, իպտե հայելի ես ես տղա։ Ինքը իրան ապրել ա, ոչ քեզ խաբել ա, ոչ քեզ այս բան արել։ Ինքը իրան ապրել ա ժողովրդին, հույս տվել, բան արել, ասել, հա, էլի կապրեմ, կապրեք, լավ կապրեք։ Սխալվել են, ինչ կարծիք ունեն, դա ինչ կարծիք պիտի լինի։ Նրա համար ինչ կա, ով իրեն դեմ գնա, դա Ալիևի պլաններն է։ Ալիևը սաղ Ադրբեջան, ով իրեն դեմ է, թմասաղին ձերբակալում։ Ուրեք, այս խաչը ես եմ սարքել։ Ես եմ սարքել։ Ասենք ես սրբապաշտ եմ։ Ասենք ինքը քեզ սրբությունը ասեց։ Սրբություններն են մեր եկեղեցիները։ Գնաց մեր սրբությունները, ասենք, ղեկավարներն ես են բանտարկում։ Յանում ինչ, անուն ինչ է դնում։ Ճիշտ։ Ոչ, ես ճիշտ չեմ համարում դա։ Մարդուն չեն տանում նստացնում անտեղի տեղը։ Մարդ պիտի լինի խուլիգան, գող, ավազակ, մարդասպան, եսիմ ինչ, շահամոլ, որ ասենք մարդկանց խաբել է։ Բայց անտեղի եթե մարդկանց տալել է նստացրել, դա ամենասխալ բանն է։ Ամենասխալ բանն է։ Այսօր հոգևորական աշխարհի մեջ այդ եկեղեցիներով, բանով մարդիկ էլի կարողանում են իրանք իրանց սփոփեն։ Այդ մարդիկ տենց շատ մեծ մեղք չեն գործել, որ կարելի լինի տանում նստացնել։ Հա, մարդուն տա 15 սուտկա նստացրու, դա ոչ մի բան է։ Բայց ինչ որ առանց բողոքարկելու, առանց բանի տանում են նստացնում, դա ուղղակի ինձ թվում է խաղիր է, էլի։ Ես ճիշտ չեմ համարում։ Այսինքն մեր ժողովրդի իրանք պիտի պահեն։